Փոխարում պարկ 6-ած անձը պարտավոր է փոխարության պայմանագրով նախատեսված ժամկետներում եւ կարգով փոխատուին պարկ տված անձին վերադասնել փոխարության պայմանագրով նախատեսված գումարը։ Այն դեպքում, երբ փոխարության պայմանագրով որոշված չէ գումար վերադասնելու ժամկետը կամ այն որոշվում է ցպահանջ, ապա փոխարում պարտավոր է փոխարության գումարը փոխատուին վերադասնել նրա կողմից պահանջը ներկայացնել օրվանից 30-օրյա ժամկետում, եթե այլն նախատեսված չէ պայմանագրով։ Եթե փոխարոն սահմանված ժամկետում չի վերադարձնում փոխարության գումարը, ապա փոխարության պայմանագրով նախատեսված տոկոսները դադարում են, իսկ այդ գումարին ենթակա է վճարման միայն քաղաքացիական օրենսգրքի 411-րդ հոդվածի առաջին կետով նախատեսված չափով տոկոսներ, ամսական 2%, սկսած այն օրվանից, երբ գումարը պետք է վերադարձվեր, մինչև գումարը փոխարոնին վերադարձնելու օրը։ Եթե փոխարության պայմանագրով նախատեսված է փոխարությունը վերադասնել մաս առ մաս, ապա փոխարոյի կողմից հերթական մասը վերադասնելու ժամկետը խախտելու դեպքում փոխատուն իրավունք ունի պահանջելու վերադասնել մնացած ամբողջ գումարը իրեն հասանելիք տոկոսների հետ միասին։